Ușalotu, el tam o exaga aket. Ata ce na kava, des moșalotu, nu ești moșalotu. Des ce na moșalotu. Ce na gai zgui șoki, ce na gai. Ce na ce u ne buzi ala părăgit, ce na kava, ce și ești moșalotu. Ես խաղքի արիս շեկրեբուլի եմ իտո սոխելի դարճատ ունեբուլիս գարեշ է, տավիսի նեբիլ գազատ գավեբուլ թանում դեղում բիդանդա, ռոգոր չէ ուպիր դիտ խաղս, ունդաշե գվերջի է խաղթան էրթադը ունեբուլը, սոխել շեվետ իտկետ ես խոլապերը, ես արիս բատոնը գիա երիս, բատոնի արիս մենիցով իկնելա սոպրիս ունեբուլի։ Պրոբլեմ վիախլար ուգործ խոյերգան կոլա սոպեսի պրոբլեմ էր ատքվում ունդար, չյուն սոպերսի ծարի մագրամ, իսետի պրոբլեմ առարիրով վեր Երդի ոտ խուտղեշի վիցիրու դա իցքը, մանան գուրատ դահակ է թերելի է։ Դանա չենի պրոբլեմա, սոպես պրոբլեմա սրա միկան ուզրաս։ Մագրամ ոյլաս մի է խետեմա նորմալ։ Իրույն իկ շիկամ գեմ էր զեգետ միտրու Երա չույներով ավից կաղաքետ սոպրիստուս կոյլ ապեստա։ Պրոբլեմ է եխլամ է դակրեպած բայլոպերզի արեք զեպի, ծլեմի, ավից պիրոլիքի ուզով։ Սասիամոնոշի խոյդ ռայովի ադ ախալ գամգելի ռայովիս Հիրվել մոտխումնը մի պակտի ուրատ կաժղեր դա, այս արի սաճիր բորոտոսակի տխեմիրով ռոմելից հավուցիվ է վատ կատա սաճիրելի է, արի ուպնեմի սատաց ջերկի դեմ արի ծղլիս պրոբլեմը, արի ուպնեմի ջերկի դեմ սատաց արի գզիս պրոբլեմը, Դա պակտիորատ գամգելոլմա մոյիս միատիտում, մոսախլովիսական ռիսի սուրվելից սպիրվելիչի ռիսի մոտխովնած տիտում սոպս գարջնի։